Հայրաբանական գրականության գրական ժանրերը Հայրաբանական գրականությունը ունի բազմաթիվ գրական ժանրեր Սակայն նկատի պետք է ունենալ որ եկեղեցու հայրերը նպատակ չեն ունեցել գրական ժանրեր ստեղծել Նրանց հիմնական նպատակն է եղել հավատացյալների հոգեկան կերտումը Այս իսկ պատճառով հաճախ նույն երկի մեջ օգտագործել են, են երկու կամ ավելի գրական ժանրեր ասես օրինակ Նամակների մեջ լինում են դավանաբանական դիճաբանություններ, հիմների մեջ պատմական եւ հակահերետիկոսական տարեր, մեկնողականների մեջ քարոզներ, պատմականների մեջ տեսական քննարկումներ եւ այլն։ Հայրաբանական գրականության ժանրերն են. Ա. Նամակագրություն։ Հայրաբանական գրականության առաջին շրջանում գրական հիմնական ժանրը նամակներ։ Եկեղեցու առաջին հայրերը՝ Կղեմես Ռոմիացի, Պոլիկարպոս Զմյուրնյացի, Իգնատիոս Աստվածազգաց եւ այլն իրենց կրոնադաստիրակչական եւ աստվածաբանական մտահոգումները արտահայտել են նամակներով։ Նամակի ժանրը, որը գոյություն ուներ քրիստոնեությունից առաջ, մեծ տարածում է գտնում հայաբանական գրականության հետագա շրջանում։ Նամակը դառնում է աստվածաբանական կարևոր հարցեր շոշափող գրական ձեւ։ Այսպես Սուրբ Աթանասը, Սուրբ Բարսեղ Կեսարացին, Սուրբ Գրիգոր Աստվածաբանը եւ այլ նշանավոր հայրեր իրենց միշարք նշանավոր աստվածաբանական գործեր գրել են նամակի ձևով։ Նամակները հասցեագրվել են ինչպես անհատների, այնպես էլ համայնքների։ Եկեղեցուցոցում կազմվել են միշարք նամակներ, ընդգրկելով հիմնականում ընդհանրական ինչպես նաև ընդհանուրին հոզող հարցերի արդիվ գրված անհատական նամակները այսպես սուրբ Պոլիկարպոս զմյուրնյացին կազմել է սուրբ Իգնատիոս Աստվածաշկյացի նամակների ժողովածուն եւ Սերբյոս Կեսարացին որոգինեսի նամակների ժողովածուն սուրբ Գրիգոր Աստվածապանա սուրբ Բարսեղ Կեսարացու եւ իր նամականին եւ այլն Շնորհիվ այս երևույթի էլ բերկվել են եկեղեցու հայրերից շատերի նամակները։ բ. Ջատագովական երկեր։ Ջատագովական երկերը ներկայացնում են գրական յուրահատուկ մի ժանր, որ առաջացել է երկրորդ դարում եւ ունի զուտ քրիստոնեական ծագում։ Առաջին ջատագովները՝ Արիստիդես, Հոստինոս եւ այլն, հիմդրեցին այս ժանրին մի կողմից ցույց տալու համար հեթանոսների փիլիսոփաների հյրանների եւ այլ կրոնական ներկայացուցիչների հանդեպ հարուցած մեծadrangkների անհիմն լինելը։ Մյուս կողմից լուսաբանելու համար բոլորին, թե ինչ է քրիստոնեությունը եւ ում են հավատում քրիստոնյաները։ Գ. Հակաճարական երկեր Դրանք ստեղծվել են եկեղեցու եկ ծոցում առաջացած հերետիկոսություններին դիմագրավելու, դրանք հերկելու եւ ճշմարտությունը Երևան հանելու առիթներով։ դ. Մեքնողական երգեր։ Այս երգերի գրության հիմնական նպատակն է եղել մկնել Սուրբ Գիրքը։ Հիմնականում հավատացյալների հոգեւոր պանջները բարարելու համար։ Երբեմն նման երգերի գրության նպատակը Եղել է բանասիրական հետաքրքրությունը, որից այդուն օրինակն է Որոգինեսի ստեղծագործությունը։ Մեկնողական երկերը կարելի է բաժանել մի շարք ժանրերի։ Ինչպես օրինակ՝ վերլուծություններ, լուսմունքներ, ճառեր, քաղվածո տեքստեր եւ այլն։ Ե. Ճառերի ու քարոզներ։ Ոունացել են ուսուցողական նպատակ Հոգিউները դրանց միջոցով հավատացյալներին ուսուցանել են քրիստոնեական վարթահետություն սկզբունքները։ Գերտել հավատացյալների հոգևոր բարոյական աշխարը։ Խրատել աշխարի կենքի մասին եւ այլն։ Որպես կանոն այս երկերը նախ արտասանվել են եկեղեցու բեմից կամ լսարաններում եւ ապա գրեն արվում։ Ճառերը եւ քարոզները բազմապնույթ են։ Դրանք կարող են լինել դավանաբանական, մեկնողական, վարոյական, ուսուցողական եւ այլն։ Զիսական երկեր։ Այս երկերը արտահայտում են հավատացյալների դիրքը աստուածարջե, ընդհանուր աշտամունքի եւ աղօթքի ժամանակ։ Զիսական երկերից շատերը, ինչպես պատարակների, ժամերգությունների, Սուրբ խորուրտների արարողությունների տեքստերը եւ այլն, անանուն են։ Եվ բազմաթիվ հայերի աշխատանքի արտյունք։ է երկխոսություններ։ Առաջ եկել երկրորդ դարում։ Հոստինիոսի երկխոսություն առ Տրիփոնի եւ այլն։ Այս ժանրը մեծ զարգացում ապրեց հատկապես հետագա դարերում, երբ հայերը իրենց բազմաթիվ աստվածաբանական եւ մետնոգական երկերը գրեցին հարց ու պատասխանի ձևով։ Անթոլոգիաներ։ Գրական այս ժանրը Արաչացել է Խաղկեդոնական վիճաբանությունների շրջանում 5-րդ դարից։ Անթոլոգիաները եկեղեցու հայրերի երկերի զանազան հատվածների կամ մտքերի ժողովածուններ են։ Հիմնականում որևէ դավանաբանական հարցի շուրջ։ Դրանց միջոցով մի կողմից Խաղկեդոնականները ցանկանում էին ցույց տալ, որ վերջին շրջանի դոգմաները համահունչ են եկեղեցու ճշմարիտ wartsapետությանը հյուսկოვნից հակա քաղկեդոնականները ցանկանում էին ապացուցել իրենց պաշտանած դիրքերի ողափարությունը այս ժանրի հոյակապ նմուշներ են տիմոթեոս կուզի հակաճառություն 5-րդ դար եւ կնիկ հավատո հայաստանից եկեցվող 7-րդ դարի երկերը հայրաբանական գրականության կարեւոր ժանրերից է նաեւ պատմագրությունը վարքագրությունը բանաստեղծությունը ժողովական որոշումներն ու կանոնական երկերը ասացվածքները առակները եւ այլն